Բյուզանդիայի պատմական ժառանգությունն ու նրա ազդեցությունը Արևելքի քաղաքակրթությունների վրա դարձան քննարկման գլխավոր թեմաներից մեկը Ռուս-հայկական համալսարանի Արևելագիտության ինստիտուտում անցկացված «Բյուզանդական արձագանք՝ դիմանկարների» խորագրով կրթական սեմինարի ընթացքում։ Սեմինարի գլխավոր նպատակը ոչ միայն գիտելիքի փոխանցումն էր, այլև ապագա արևելագետների մեջ հետաքրքրություն ձևավորելը Բյուզանդիայի՝ որպես համաշխարհային քաղաքակրթության կարևորագույն կենտրոններից մեկի նկատմամբ։ Կազմակերպիչների համոզմամբ անհնար է խորությամբ հասկանալ Իրանի, Թուրքիայի կամ արաբական աշխարհի պատմական ու քաղաքական զարգացումները առանց Բյուզանդիայի հոգևոր, մշակութային և պատմական ժառանգության ուսումնասիրության։ Այս տարվա սեմինարի առանցքում պատմական նշանակալի դեմքերի, այդ թվում բյուզանդական կայսրուհիների կյանքն ու գործունեությունն էին։ Տարբեր մասնագիտացումների ուսանողները ներկայացրին իրենց զեկույցները՝ պատրաստված պատմական գիտությունների թեկնածու Վահե Ավետիսյանի ղեկավարությամբ։ Ներկայացումները ոչ միայն պատմական փաստերի շարադրանք էին, այլև փորձ՝ հասկանալու, թե ինչպես է Բյուզանդիայի ազդեցությունը պահպանվել դարերի ընթացքում և արտացոլվում մինչև այսօր։ Միջոցառումը անցավ ջերմ ու մտերմիկ մթնոլորտում, վերածվելով մտքերի ու գիտելիքի յուրատեսակ հարթակի։ Կազմակերպիչները նշում են, որ նման կրթական սեմինարները հատկապես կարևոր են այն ուսանողների համար, ովքեր պատրաստ են դուրս գալ դասագրքային սահմաններից և ընդլայնել իրենց մտահորիզոնը։